Ես հիմա ճիշտ ասած փնտրում եմ սոցիալական որոշակի շերտերի ներկայացուցիչների մեր գործողությունները ավելի հասցեական դարձնելու համար։ Մերկվա խոսակցությունը, որ ուղիղ եթերում էր ըստեյության, որոշակիորեն ազդեց մեր, դրանց հետո մենք այդ բան ունեցանք, մեր տնտեսական այդ աշխատանքային խմբով քննարկում ունեցանք, և դա որոշակիորեն ազդեց մեր բանի վրա, քննարկումների ընթացքի վրա։ Հիմա որոշումներ են պատրաստվում նաև մի շարք հակաճգնաժամային գործողությունների, և կփորձենք մաքսիմալ հասցեական լինել և արդյունավետ լինել, որովհետև արդյունավետությունը ամենակարևոր խնդիրն է։ Տեսեք ինչ պրոբլեմ կա, մենք գիտենք, որ ճգնաժամային իրավիճակներում, երբ որ աջակցություն, օգնություն, այսպիսի բաներ են բաժանվում, միշտ ի հայտ է գալիս շատ ճարպիկ փոքր խումբ, որը կարողանում է տարբեր միջոցներով իր մոտ կենտրոնացնել այդ շրջանառվող աջակցությունը։ Հիմա մեր խնդիրը, պարզավոր մենք պետք է աջակցենք, բայց մեր խնդիրը, կարևոր խնդրի կարևորագույն հատվածն է նրա, որ արդյունավետ լինի, այդ գումարները, օգնությունները հասցեական լինեն, հասնեն այն մարդկանց, ովքեր դրա կարիքը իսկապես ունեն։ Այսօր տենց որոշեցի սենց այս տրամաբանության մեջ ուղղակի ձայնագրեմ, դեռ մտածում եմ նույնիսկ չձայնագրեմ, բայց մտածում եմ, որ կարող է հետաքրքիր դեպքեր լինեն, որոնք մեր հետագա աշխատանքների, որոշումների կայացմանը հիմնավորումներին համար որպես փաստարկ անհրաժեշտ լինի։ Ես չգիտեմ էլ նույնիսկ այստեղ լավ է լսվում մեր խոսակցությունը, ևս մի զանգ կատարեմ։ Ձեր հավաքած համարը գոյություն չունի, նոմեր կարգ։ Ձեր հավաքած համարը գոյություն չունի, Ալո, բարև ձեզ։ Բարև։ Ձեզ Նիկոլն անհանգստացնում, Փաշինյան։ Այո։ Ինչպես եք, կարելի է ձեզ հետ երկու նախադասություն խոսել։ Այո։ Ոնց եք յոլա գնում ես արտակարգ դրության պայմաններում։ Լավ, պարոն Փաշինյան։ Կարելի է իմանալ, որտեղ եք ապրում, հոձես չարթնացրի։ Կարելի է իմանալ, ես ձեր համար լրիվ պատահական եմ հավաքել, նույնիսկ ձեռքս տակ թուղթ չկա, կարելի է իմանալ որտեղ եք ապրում։ Մենք ապրում ենք Շենգավիթի շրջանում։ Երևանում, այո։ Երևանում, այո, Շենգավիթի տղամասը։ Բա ո՞նց եք յոլա գնում։ Ոչինչ, յոլա եք գնում, պարոն Փաշինյան։ Աշխատանք ունեք։ Չէ, ես չեմ աշխատում, ստեղ ապրում է ինդուստրը, ամուսնացածը, երկու երեխա ունի, ապրում են ինձ, ապրում եք, ոչինչ։ Դուք մենակ եք ապրում։ Ես մենակ եմ ապրում, այո։ Թոշակառու եք։ Չէ, դեռ չէ, 58 տարեկան եմ, դեռ չէ։ Այսինքն ոչ մի եկամտի աղբյուր չունեք։ Չէ, ոչ մի եկամտի աղբյուր չունեմ։ Նպաստ էլ չեք ստանում։ Նպաստ էլ չեմ ստանում, չէ։ Բայց ո՞նց։ Չեք դիմել։
Չէ, չեմ դիմել։ Ընդհանրապես ոչ մի զբաղմունք չունեք, հա։ Երեխաներս օգնում են պարոն Փաշինյան, Թարք Աստծո։ Աղջիկս օգնում է, տղաս էլ ստեղ չի, տղաս էլ Իսպանիայի ապրում, վերելավիճակը շատ դժվար, բայց օգնում են։ Լավ, բա։ Ես յոլա եք գնում, ոչ մի բանի չեմ դիմել, Թարք Աստծո յոլա եք գնում։ Իսկ կներեք, եթե կներեք էլի, որ տենց մի քիչ հարցեր տամ, մեկա ես չգինեմ դուք ով եք և ոչ մեկ չգիտի դուք ով եք, ձեր համարն էլ, այսինքն կը կմարում։ Իսկ ինչով եք զբաղվում ամբողջ օրը, սովորական, այս կորոնավիրուսից դուրս։ Կորոնավիրուսից դուրս, ասենք փետրվարին, օգնում երեխաներին եմ նայում։ Այդ հասկանալի է, այդ հասկանալի է։ Ինքը աշխատում է, երկուսն է պետական աշխատանքին, ինքն էլ ամուսինն է իրա, երեխաներին եմ նայում։ Իսկ նախընտրում են ձեր մոտ բերել և ոչ մանկապարտեզ տանել, հա։ Չէ, մանկապարտեզ գնում են, մեկը դպրոցական է երեխան, մեկը մանկապարտեզի է, ես ուղղակի օգնում եմ դպրոցից բերել, մանկապարտեզ տանել, բերել։ Մոտիկ եք ապրում իրարից, հա։ Հեռու եք ապրում, այո, ես ապրում եմ Շինգավի, իրանք ապրում են Ավան, բայց ոչինչ, Թարք Աստծո, դեր առողջություն ունեք, յոլա եք գնում։ Իսկ շատ շնորհակալ եմ ձեզանից, դուք շատ լավ վարչապետիք, շատ լավ վարչապետիք, շնորհակալ եմ։ Իսկ շրջապատում, շենքում, միջավայրում, ինչ դեպք գիտեք, որ մարդիկ այդ բանի, այս համաճարակի պատճառով վատ վիճակում են հայտնվել և կարող եք ինձ պատմել այդ դեպքի մասին, որևէ դեպք գիտեք։ Չէ, ճիշտ ասած, որ չեմ շփվում, աշխատում եմ տնից դուրս չգալ, երբ որ գնում եմ աղջկաս տուն, ասենք կես ես ա գալիս ինձ տանում ավտոյով, ու ավտոյով էլ բերում այն տուն, հիմնական իրանց տանն եմ լինում, միայն ուրբաթ շաբաթ կիրակի բերում են, հետո գալիս են տանում են, ավտոյով թույլ չեն տալիս, որ ասենք տրանսպորտով գնամ, տենց որ չեմ շփվում, հարևանների հետ թերախոսով եմ մարդը։ Դե հարևանների վիճակը ոնց հա, մի հատ կարող եք ասել։ Գիտեք ինչ, ոնց որ լավ են, յոլա եմ գնում, էլ հարևան ունեմ, որ մի քիչ մեծ են ինձանից, ամուսիններ են, թոշակառու են, իրանք հետ են դուրս չեն գալիս, միայն անհրաժեշտության դեպքում կրկտրի ուտում։ Թոշակով կարողանում են ծայրը ծայրին հասցնել, հա։ Դե չէ, թոշակ են ստանում ու աշխատում են։ Հա, աշխատում։ Աշխատում էլ է։ Որտեղ են աշխատում։ Ամուսին ինչ-որ քաղաքային լուսավորության ինչ-որ տենց կազմակերպություն, որ լուսավորություն են անցկացնում։ Էլի տարիքով են իրանք 60-ը անց։ Կիննել ինքը դասավանդում, կոպերատիվ ինստիտուտը կարում ձևի դասավանդում այդ տանով գծով։ Շապատը ճիշտ է, երկու անգամ է գնում, բայց ելի յոլա գնում են, կարողանում են, դենց հիմնական մեծ շփում չունեմ, որովհետև կամ երեխեքի մոտ եմ, կամ իմ տունը ոչ մեկի հետ են ծանում։ Իսկ դպրոցական թոռնիկը դասանում է հիմա։ Այո, անպայման դասանում են, օնլայն անում են, անպայման։ Դա դրսերի մեջ եք։ Ռեալ դաս է, թե ուղղակի տենց պսիշկա դնելու համար։ Չէ, ռեալ դաս է, ռեալ, աղջիկը տենց բաների շատ է հետևում, ասենք օնլայն, չգիտեմ ինչ բանով իրանք մտնում են սայտ, դասը ուսուցչին դասը, դասերը տալիս, ամբողջ օրը դաս են, երեկ նույնիսկ դասերը լրիվ պատրաստել են, ես էլ եմ ինչ-որ բանով օգնել, ես ռուսական կրթություն ունեմ, ռուսերեն ես եմ օգնել, անգլերին աղջիկը, վերջի մաթեմը հետ նա օգնել պես ես, հետո վերջում ուսուցչին պատվիրել է, որ նկարի ու ուղարկի վիդյոյով, երեխեն ոնց է դասը պատմում, երրորդ դասարանը, չէ, դաս անում են։ Այսինքն դա ռեալ դասա, կարանք համարենք, որ երեխեքի… Այո, մեր մոտ ռեալ դասա, ես չգիտեմ, նույնիսկ աղջիկս ցույց տվեց, որ դասարանի հիմնուս երեխաները ոնց են դաս պատմում, դա գցել են ինչ-որ գրուպայի հետ վիդյոներ երեխեքի պատմելը, դաս անում են։ Այդ լավ է, քանի հոգու հետ խոսացի, իրանք էլ են ասում, որ այդ ձևի համար չէ, ռեալ դասը։ Հա, նույնիսկ մանկապարտեզի դաստիրակը ինչ-որ հանձնարարություն է տվել, էլի տենց կապի մեջ են,
ծնողների հետ, որ մանկապարտեզի երեխաները ինչ-որ աշխատանք տան կատարեն։ Ինչ-որ պլաստիլինով, չգիտեմ ինչով, այնց ուղարկել այդ աշխատանքը, որ ծնողները երեխեքին զբաղեցնեն տանը, նկարեն և դա էլ ուղարկեն երեխեքը, որ պատասխանատվություն զգան։ Շատ լավ։ Իսկ դուք խանութ գնում եք։ Ինչպես։ Խանութ գնում եք։ Խանութ կարող է շաբաթը մեկ անգամ գնամ, որովհետև այն ինչ որ ինձ անհրաժեշտ է, ես հիմնական տունը եթե մենակ եմ կամ երեխեքի մոտ եմ, այդպես։ Նկատի ունեմ, գների թանկացում բան նկատել եք, թե չեք նկատել։ Չէ, գների մեր մոտ գների թանկացում չկա։ Գների թանկացում չկա մեր մոտ, ամեն ինչը ոնց որ նույն գների մեջ է։ Մեր թանկացում եւ Շեհանդանում ավանում էլ իրանց մոտ նոր զով խանութ կա, նույն գներն է, թանկացում չկա։ Ամեն ինչ էլ կա, ուղղակի շաբաթը մեկ անգամ գնալ, այն ինչ որ անհրաժեշտ է առնել, նույնիսկ հացը, լավաշը բերվեց, գնում եք սառնարանը, որ շատ չէ լինի շփումը։ Աղջիկը ստենից է աշխատում օնլայն, նենպես ես է գնում գործի, կենտրոնական բանկի աշխատող է, ինքը բայց գնում է գործի։ Հասկանալի է։ Դուք լավ եք, արքաստուս, կարողանա մեր ազգը ես դժվար ճգնաժամից դուրս գա, շատ մեզ բանավ։ Այո, դուս կգանք երդը։ Ապուրջոր մենք դրա համար եք աստուն խնդրում։ Եվ խնդրում եմ, որ Իսպանիայի երեխեքն էլ նորմալ է։ Ինչ են պատմում, ընդեղից ինչ են պատմում։ Ընդեղ վիճակը իհարկե ավելի ծանր է, քան ստեղ, էլի պարետային ժամը, էլի դժվար, դեռ թուղթ չունեն իրանք, 3 տարիա որ ընդեղ են, ուզում էին գայ, բայց հետո մտածեցին, որ չէ մնան, տեսնեն ինչ է լինում։ Լավ։ Տեսնենք։ Իսկ ընդհանուր տրամադրությունը հարևանների, բարեկամների, ո՞նց է տրամադրությունը։ Աշխատում եք մի քիչ ումորանեք, որ շատ չխորանաք։ Ճիշտ եք անում։ Եթե ասենք շատ կենտրոնանաք այս բաների վրա, լավ չի անդրադառնում մարդու առողջության վրա։ Այո։ Մի քիչ ումորով, ճիշտ է, մտածում եք, չեք ասում, որ լրիվ դեպիլ եք, մտածում եք, մի քիչ ումոր եք անում, բայց հույսներս Աստծո, որ ես ճգնաժամից լավ դուրս կգա, պարոն Փաշինյան։ Իհարկե, Աստծո վրա պետք է հույս դնենք, բայց իրանը մենակ պետք է չթողենք այս գործերի մեջ։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալ եմ, կներեք անհանգստացնել ամառ։ Չէ, ձեզ էլ եմ շատ շնորհակալ եմ, Փաշինյան, շատ բարև եք ձեր ընտանիքին։ Դուք շատ օգտար վարչապետիք, շատ լավ մարդ եք, շատ շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ, լավ եք։ Աստված պահի ձեզ և իմաստություն տա, հետագա ոնց ղեկավարեք այս մեր դժվար երկիրը։ Շնորհակալ եմ, իրար հետ լավ եք, կբարևեք բոլորին։ Այո, շնորհակալ եմ, Աստված ապա բոլորիս։ Լավ եք։